Ce am făcut? Pentru că nu la arajăm Iran's match Iran's at care o ganem pahel vor goia teven. Mențel umbu goting. Asta chiar am arcali. Hai tot calava na elevi mi bancali ni camel thakara ca thakara cali ni hoai manum. Tu elevi şa turiste vede gevel. Am lecat le cu micic ste vreo favel la venabu cu turiste. Imaftan lavatele. Hai. Ոչ այդքան, ինչքան որ առաջ էր, այս կամացքան էլ այս դուրս են գալիս։ Ինչի աշնդիք գործարանը։ Հիմնական գործարանը։ Գրեք աշխատանք։ Այո, աշխատանք։ Բայց ես նույնս եմ ասում, առաջ ավել լավ էր, քան թե հիմա։ Նախքան ճգնաժամը դե կարդինեք։ Այո, նախքան ճգնաժամը, նախքան անցած սեփական ապերը։ Այդ ծավները տանեմ, դա անջատ, եթե զրուց եք անում, ես ձեզ մի քանի բան ասեմ, թողեք գնացեք, եկեք լինի մի եկեք, նախ մի մտեք իմ խանութը, գնացեք ուրիշ տեղ, ուրիշ խանութներում նկարեք ինչ որ ասեմ։ Համար սա երկիր չի, հա, ինչ ինչը, այսքան դուք դուք հետ Երևանում ապրում եք, չեք տեսնում, որ քեզ այս բանը կարելի է, ինչ չի կարելի, նրանք կարելի է, իրաց ամեն ինչ կարելի է, մեզ ոչ մեկից ոչ մի բան չի կարելի։ Օրինակ ինչ։ Ոը լավ էլի, դուք Երևան եք իրոք ապրում, բայց ստեն նստած գիտեմ ընդե ոնց ա, դուք ստեն ընդե չեք իմ անում ոնց ա։ Օրինակ ձեր լուբույ բան օրինակ։ Այսպես, ամբողջ ամիսը տանում են ամսի 15-ին, որ բերեն տան։ Այս երկրանից ա այս։ Ամբողջ տարին, ամեն ամիս ես գրում եմ։ Բայց հիմա կոմբինատը ասում են, որ սկսել է լավ աշխատել, ասում են, որ կոմբինատի աշխատած աշխատավարձը ինքնացածը, որ մարդիկ հազիվ գոյատևում են, դրանով չեն կարա ընտանիք պահեն, երեխա պահեն, ուսանող պահեն, վարկեր են վերցրել, մեծ վարկեր են վերցրել, չեն կարողանում փակեն։ Այս երկիրը, այս մեր հիմիկվա Հայաստանը, 10 հոգու համար է։